Հրան Դինք հիմնադրամի նախաձեռնությամբ ամառային դպրոցծրագրի շրջանակում Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ Անմիջական Օգնության Ասոցիացիայի հիվանդանոց դպրոցի բակում բացվեց էկոլոգիապես մաքուր փայտե խաղահրապարակ։ Այն կառուցվել է ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի և ՄԵՖ համալսարանի ուսանողների նախագծով ու ներուժով։ Խաղահրապարակի բացման ժամանակ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ-ի դեսպանատան հասարակայնության հետ կապերի բաժնի տնօրեն Ռոբերտ Անդերսոնը հույս է հայտնում, որ ծրագիրը կլինի շարունակական և կնպաստի երկու երկրների համալսարանների գործակցությանը։ Ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի միջազգային կապերի գծով պրոռեկտոր Վարդգես Էդոյանը իր և ռեկտոր Գագիկ Գալստյանի անունի շնորհակալություն է հայտնում Հրանտ Դինք հիմնադրամի ու Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատանը, առանձնակի կարևորելով ուսանողների և դասախոսների աշխատանքը։ Ապագա ճարտարապետների նվերից ուրախացած և ոգևորված Անմիջական Օգնության Ասոցիացիայի հիվանդանոց դպրոցի երեխաները, որպես երախտագիտություն, փոքրիկ համերգային ծրագիր էին պատրաստել ներկաների համար։ Փոքրիկների անկեղծ կատարումը հուզեց ներկաներին և առանձնակի գույն ու տրամադրություն հաղորդեց միջոցառմանը։